ծանր։ Վանաձորի թաղամասերից մեկի Գայի փողոցի բնակիչները անելանելի իրավիճակում են, չեն հիշում ճանապարհը վերջին անգամ երբ է վերանորոգվել, ասում են իրենց հիշում են ընտրությունից ընտրություն, գալիս են խոստումներ տալիս, հետո մոռանում։ Ավականի ընտրության վախտը, դեպուտատների ընտրության ժամանակ գալիս են, խնդրեմ, որ ընտրենք, ձայն փախցնեն ու ոչ մի բան չեն անեմ, խնդրեմ ենք միջև ձուն գալը, ըստեղ ինչ-որ մի ամենաթեթև ծախսատար գնով մի ձևի մի բան սարքեն, մարդիկ կարողանան գնան գան, դղի աղջիկներ կան, բոլորը դառել են, չգիտեմ, կոպիտ ասած բոշա, ոչ մեկը ոչ հագնվում է, ոչ էլ ոչ մի բան, ընկնում են, կոտրվում հիվանդանոց։ Այս թաղամասում ապրում են դպրոցահասակ բազմաթիվ երեխաներ, ճանապարհը վտանգավոր է հատկապես նրանց համար։ Վերջերս էլ բնակիչներից մեկը ոտքը ոլորել ու վնասվածք է ստացել։ Բնակիչներն ասում են, վտանգն էլ ավելի է մեծանում, հատկապես ձմռանը, շուտով ձյուն կգա, իրենք էլ չեն ուզում վախենալով տնից դուրս գալ կամ ընդհանրապես դուրս չգալ։ Մեքենաները այս փողոցով դժվարությամբ են երթևեկում, տաքսիներն էլ շատ դեպքերում հրաժարվում են Գայի փողոց բարձրանալ։ Այս փողոցից օգտվում եմ, հատառող չեմ։ Լավ կլինի, որ սարքածեղն, ինչ ասեմ։ Մի քիչ շնչապետը ինչ ունեն, որ լավ կեղնի։ Մեր հարևանուհին ասնելուց ոտքը հորորվում է, այստեղ կոտրվում է, շտապոկրությունով տարան հիվանդանոց։ Չորս տեղի ճաքել է, երկու տեղի ջարդվել, ոտը լրիվ գիպսի մեջ, օպերացիա ենթակա է, որի համար պահանջում է նաև մեզ գումար։ Բնակիչների խնդրանքն ու պահանջն այն է, որ գոնե մինչև ձմեռ ճանապարհը ինչ-որ չափով բարեկարգվի։ Խնդրով բազմիցս դիմել են պատկան մարմիններին, գրավոր դիմել են նաև քաղաքապետարան։ Քաղաքապետարանից էլ խոստացել են, որ կուսումնասիրեն ու հնարավորության դեպքում ճանապարհը կբարեկարգեն։ Տաթև Հակոբյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։